Ես հույս ունեմ, որ ես դրա համար իմ արժանի պատիժը կստանեմ։ Ինչ պատիժ եք նախատեսում։ Ինչ հասնում է օրենքով, պատրաստ եմ կրել իմ պատիժը։ Գիտեք ինչ, ես դուք եղել եք, ես քաղաքական գործունեությամբ արդեն առաջին տարին չեմ զբաղվում, ես բոլոր քարոզարշավներին նույն բանը արել եմ Երևանի մետրոպոլիտենում։ Եվ եթե ինչ-որ բան այն չի եղել, պատրաստ եմ կրել օրենքի ողջ խստությամբ իմ պատիժը։ ՀԱՊԿ-ի հետ կապված, եթե դուք այսօր երեկոյան որքանով տեղեկացել մեկրել եք, ճիշտ է, ՀԱՊԿ-ը միտքին արտասելու, հակասությունը շատ քննարկվեց, որ Ռուսաստանից մի բան են ասում, դուք այլ բան եք ասում, Պուտինի փոխնակ ասել է, որ Հայաստանի ընտրանքով է, որ պետք է միտքը կայանա կամ հետաձգվի, իմ իրականությունը որն է հատկացրել իմ խոսնակն էլ ասել է, որ նա իրականություն է, և ես եմ ասել ձեզ այդ զրույցում, Արենիում մեր զրույցի ընթացքում։ Այդ դեպքում ինչու է այսպես տարակարծությունների տեղեկացած, ինչու են մի կողմից մի բան ասում, մյուս կողմից մեկ ասում։ Ես կարող եմ ասել ինչու ենք մենք մեր կողմից ասում այդպես։ Մենք այդպես ասում ենք, որովհետև դա ճշմարտություն է։ Մյուս կողմի դիրքորոշումները կհնդրում եմ դիմեք մյուս կողմի։ Ես գիտեք, չեմ ուզում ոչ մեկին ասել սխալ, ես կարող եմ ասել այն, ինչ որ ես ասել եմ, և իմ բոլոր ասացները ուժի մեջ են։